հրաշագործ, մինչոց հոդացավի դեմ։ Հոդվածագիրը գրում է. Իմ տատիկը 82 տարեկանում գաղափար չուներ, թե ինչ է հոդացավը, ոտքերում ծանրությունը, ողնաշարի կոտրատվելը, իսկ դրա պատճառը հրաշագործ միջոցն էր, որը հենց ինքն էր պատրաստում։ Իսկապես ավելի լավ գործուն դեղամիջոց ես երբևէ չէի էլ փորձել։ Մի անգամ պարանոցի ցավին այլևս չդիմանալով, ես օգտվեցի տատիկիս խորհրդից և այդ խառնուրդով մերսեցի պարանոցս, որն այնպես էր ցավում, որ երկար ժամանակ անգամ նստել չէի կարողանում։ Չեք հավատա, բայց երկու օր անց ես այնպիսի թեթևություն զգացի, ասես ուսերիցս քարերով լի պարկ ընկավ, իսկ 4 օր հետո ընդհանրապես մոռացա, որ վիզս ցավում էր։ Այս խառնուրդը բուժում է ռադիկուլիտը, արթրիտը, արթրոզը, օստեոխոնդրոզը, մի խոսքով այն ամենը, ինչը կապված է հոդերի ու ողնուղեղային հյուսվածքի հետ։ Բաղադրատոմսը 300 գրամ սպիրտ, 1 շիշ կամ 10 միլիլիտր կամֆորայի սպիրտ, 1 շիշ կամ 10 միլիլիտր յոդ, 10 հաբ անալգին։ Պատրաստման եղանակը. Բոլոր բաղադրամասերը խառնել, մութ տեղում թրմել 21 օր, և արդեն կարելի է օգտագործել։ Քսել ցավող մասին գիշերը և կապել բրդյա կտորով, և պարկել քնելու։ Կարելի է նաև ցերեկը քսել, եթե փողոց դուրս չեք գալու։ 10 օր քսել, ապա 5 օր ընդմիջում տալ, հետո կրկին 10 օր քսել, եթե դեռ ցավում է։ Եվ վերջում ծանուցում, մի մոռացիր, որ յուրաքանչյուր օրգանիզմ յուրովի կարող է արձագանքել այս կամ այն դեղամիջոցին, ինչը օգտակար է մեկին, կարող է հակացուցված լինել մյուսին։ Այդ պատճառով մինչև դրանք գործածելը ճիշտ կլինի խորհրդակցել բժշկի հետ։ Նյութի տեքստը մեկնաբանության հատվածում։ Առողջություն ձեզ։